պատրաստելու եմ տանձը օշարակի մեջ։ Օշարակի պատրաստման համար ինձ անհրաժեշտ է կիտրոնի կեղևը։ Եվ կիտրոնի հյութն է ինձ պետք։ Մեկ կիտրոնի հյութ։ Մեկ նարնջի կեղև, ոյ, լիցիմ, և նարնջի հյութը։ 200 գրամ շաքարավազ, դարչինի ձողեր, 500 միլիլիտր ջուր։ Եվ դնում եմ կրակին, հենց շաքարավազը հալչում է, տանձը դնելու եմ օշարակի մեջ։ Սկսում եմ մատուցել, ես պաղպաղակով կմատուցեմ, դուք կարող եք նաև հարած սերուցքով մատուցել։ Եվ արդեն վրայից էլ օշարակը։ Ամբողջ աշունը մեկ ափսեի մեջ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։